Ինչպես ճիշտ ծախսել փողը, ֆունդամենտալ հարց է, որովհետև հենց դա է, որ մարդուն տանում է կամ աղքատություն կամ հարստություն։ Շատ հեշտ է փողը փոխել ապրանքի հետ։ Շատ ավելի դժվար է քո ապրանքը փոխել փողի հետ։ Դրա համար, եթե դուք ուզում եք ֆինանսական խնդիրներից խուսափել, դժվարությամբ բաժանվեք ձեր փողից։ Եվ բաժանվեք միայն այն դեպքում, երբ համոզված եք, որ փողը փոխում եք արժեքի հետ, ոչ թե աղբի հետ։ Դրա համար հարստության ամենամեծ թշնամին իմպուլսիվ գնումներն են։ Ցանկությունը եկավ, այդ պահին դուք ունեք փող, առանց երկար բարակ մտածելու փողը փոխում եք առարկայի հետ։ Փոխարենը ինչ պիտի անել։ Մինչև գնումը տալ հետևել հարցերը։ Հարց 1. Քանի անգամ եմ ես տարեկան օգտագործելու այս իրը։ Արդյոք ես այս իրի կարիքը իրոք ունեմ։ Հարց 2. Որտեղից է ծագել այս իրը ունենալու իմ ցանկությունը։ Դա օբյեկտիվ խնդիր է, որ ես ուզում եմ լուծել, թե ինչ որ միտեղ տեսել եմ, որ ինչ որ մեկը ունի, ես էլ եմ ուզում ունենալ։ Ինչ որ մեկը խոսել է մի խնդրի մասին, որ իմ մտքով չէր անցնում, որ ես այդպիսի խնդիր ունեմ, բայց գովազդել է ինձ եւ ես այդ իրը ուզում եմ ունենալ։ Կամ ձանձրանում եք ինչ որ մի բանից, ուզում եք գնալ շոփինգի եւ այդ իրը պատահական տեսնում եք, այդ պահին ուզում եք ունենալ։ Եթե օբյեկտիվ խնդիր չէ, որը դուք երկար ժամանակ ունեք, եւ այդ իրը դուք պետք է առնեք այդ խնդիրը լուծելու համար, ուրեմն դա վտանգավոր գնում է։ Դուք ձեր փողը վտանգ կա, որ փոխում եք աղբի հետ, ոչ թե իրական արժեքի հետ։ Հարց 3. Ինչ կփոխվի, եթե ես այդ իրը չունենամ։ Իմ կյանքի որակը օբյեկտիվորեն կընկնի, թե կմնա նույնը։ Եթե ձեր կյանքի որակը առանց այդ իրը ունենալու կմնա նույնը, դուք այդ իրը չեք առնում։ Հարց 4. Եթե ես այդ իրի կարիքը ինչ որ մի օր չունենամ, ինչքան հեշտ ես կկարողանամ ազատվել այդ իրից։ Կկարողանամ արդյոք վաճառել, թեկուզ կես գնով, թեկուզ 1/4 գնով։ Կկարողանամ նվիրել, թե ոչ ոք չի ուզենա դրանից ունենալ։ Կկարողանամ դեն նետել, առանց ափսոսալու այն փողը, որ ես վճարել եմ այդ իրը ձեռք բերելու վրա։ Հաջորդ հարցը. եթե ես իրոք այդ իրի կարիքը ունեմ, հնարավոր է արդյոք ոչ թե գնել այդ իրը, այլ վարձակալել։ Օրինակ, եթե դա մի գործիք է, որը կարելի է օգտագործել 10,000 անգամ, բայց ձեզ պետք է գալու 2 անգամ, եւ դուք գնելու եք այդ գործիքը, օգտագործելու եք 2 անգամ, եւ իր հզորությունը, իր մաշվածությունը, որ դեռ 9998 անգամ այդ գործիքը կարելի է օգտագործել, դուք չեք օգտագործելու եւ դնելու եք ձեր նկուղում այդ իրը այդպես հնանալու է։ Այդ դեպքում միգուցե վարձակալեք։ Հաջորդ հարցը. արդյոք հնարավոր է դա գնել մի քանի հոգով։ Դուք ոչ թե ամբողջ փողը վճարեք, այլ մի քանի հոգով միանաք եւ այդ իրը գնեք եւ մի քանի հոգով էլ օգտագործեք։ Հաջորդը. արդյոք հնարավոր է այդ իրը գնել ոչ թե նոր, այլ օգտագործված։ Այս հարցերը ձեզ կօգնեն ճիշտ որոշում կայացնել եւ ձեր փողը փոխանակել արժեքի հետ, այլ ոչ թե աղբի հետ։ Եվ վերջինը, որ ուզում եմ ասել, երբ որ ինչ որ մի իր գնելու ցանկություն ունեցաք, այդ պահին մի գնեք։ Սպասեք 24 ժամ գոնե, որտեղ իմպուլսը երկար չի տևում։ Եթե 24 ժամ անցավ, վատ գնումների մեծ մասը դուք չեք կատարի, որտեղ իմպուլսը արդեն վերացած կլինի։